ողջունում եմ եւ ես ինքս նույնիսկ մոտիվացնում եմ, որ մեր երեխաները Երևան քաղաքում ունեն հնարավորություն աշխատել նոր գործիքով։ Շատ շնորհակալ եմ մեր քաղաքապետարանին այս նախագիծը զարգացնելու իմաստով։ Մենք այսօր Երևանում ունենք շատ տաղանդավոր սերունդ եւ տաղանդավոր սերունդին պետք է այն գործիքները, որ իրենք կարողանան արտահայտվել։ Այսօր Երևանն այն քաղաքն է, որը մտածում է երիտասարդ պրոֆեսիոնալների մասին, որոնք որ տարիներ հետո կհամալրեն մեր նվագախմբերը, դա մեր համար մեծագույն ձեռքբերում է։ Որոշել եմ դառնում շեփորահար։ Հիմնականում նվագում եմ իմ ստեղծած երաժշտությունները։ Շատ ուրախ եմ, որ հնարավորություն նվագելու է նման նոր գործիքով։ Իմ կարծիքով հոբոյը շատ սիրուն, փափուկ ու մեղմ ձայն ունի։ Мне очень нравится играть на тромбоне, мне нравится его звук, тембр։ Հաճախում եմ ֆլեյտայի։ Նոր գործիքի ձայնը ավելի հարուստ է եւ հնչեղ։ Ես ընտրել եմ այս գործիքը, որովհետեւ շատ եմ սիրում, փոքրուց։ Ես միանգամից տեսա կլարնետը եւ հավանեցի եւ ցանկացա նվագել։ Իմ ձեռքին մեր հայկական քամանչան է։ Ուզում եմ ես մեր հայկական ավանդույթները պահպանեմ։ Լինելով ջութակահար, շատ լավ հիշելով այդ էմոցիաները, երբ որ լավ ջութակ էի տեսնում, ունեի հնարավորություն նվագել լավ ջութակով, էմոցիոնալ նվիրումն է, որ դու պատկերացնում ես, որ ամբողջ օրը հասկացնում ես քո երաժշտական գործիքի հետ։ Այդ ոգևորությունը տալիս է ձեզ հնարավորություն, որ դուք թրիչք ապրեք, դուք լավացնեք ձեր հմտությունները։ Շատ ուրախալի է, որ երաժշտական դպրոցում կա նաև որակյալ գործիք, քանի որ այն բավականին թանկ արժի եւ ոչ բոլորին հնարավոր կլինի գնել։ Շատ գնահատում եմ, որ թե պետությունը եւ թե դպրոցը հնարավորություն է տվել ունենալ գործիքը։ Այս նախաձեռնությամբ ոչ միայն մենք օժանդակում ենք երաժշտական կրթությանը եւ զարգացնում, այլ նաեւ կարողանում ենք շատ երեխաներ ներգրավել այս գործում։ Այս ծրագիրը հնարավորություն է տալիս վառ պահելու, կենսունակ պահելու մեր մշակույթի կարևոր օղակներից մեկի մշակութային կրթության ոլորտը։ Մենք որպես ավագ դասերունդ պետք է կարողանանք ստեղծել այդ միջավայրը եւ իմ մեծ խնդրանքն է երեխաներին, եթե ունեն այդ հնարավորությունը, ունեն այդ տաղանդը, իսկապես հավատան անմնացորդ, որ իրենց մոտ կստացվի։